Կներեք, միգուցե դուք գնացել եք ճաշելու, որպեսզի ցույց տայք, որ պատրաստ եք նորից կառուցողականության դաշտ մտնել, որպեսզի ձեզ քրեորեն չհետապնդեն։ Ճիշտ ենք հասկանում։ Ներողություն, այն ատեն ես բանի մեջ չէի եւ նայրս եմ, ավելորդ ապուշ բաներ մի խոսիր, քանի որ ապուշ բաներ շատ կխոսիս կոր։ Ինչի մասին եք խոսել, Ապուշ բան շատ կխոսիս կոր։ Մի զայրացեք։ Ապուշ բան շատ կխոսիս։ Նայրս եմ, դուն ապուշ քաղաքականություն կդարձնես, դուն որ մեկ լրատվամիջոցը չեմ գիտեր։ Քու լրատվամիջոցը չեմ ալ գիտեր, ես ամեն օր այդպես եմ կվարվիմ, ապուշ բաներ մի խոսիր, ինձ քաղաքականություն մի մեծցներ։ Կներեք, դուք եք վարչապետի կնոջ հետ ճաշել։ Քաղաքականություն մի մեծցներ, ես հայ եմ, ես եկեղեցի սիրող մարդ եմ։ Իսկ եթե քաղաքականությունը մտել է եկեղեցի։ Լավ, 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 հանգիստ։ Ես քեզի հաշտություն կուզեմ։ Եկեղեցի միշտ քաղաքական այլ է, չես հասկանում։ Արի, արի, ես ես։ Վարչապետի կնոջ։